Անցած շաբաթ օր ազատամարտ վետերանների միության Սյունիքի մարզային կառույցը հերթական միջոցառումներ կազմակերպել նվիրված հայոց բանակի կազմավորման 21-րդ տարեդարձին։ Բացման հանդիսավոր խոսքով ներկաներին ու հյուրերին ողջունեց կազմակերպության հանձնաժողովի անդամ Ռուզաննա Ավանեսյանը։ Շնորհավորում եմ բոլորին մեր ժողովրդի եւ անկախ պետականության ամենանշանակալի ծոների մեկի հայոց բանակի կազմավորման 21-ամյակի արդիվ ցանկանում խաղաղություն, առողջություն եւ անսահման երջանկություն։ 1992 թվականի հունվարի 28-ին ստեղծված հայկական բանակը պատմական մեծ նվաճում է, որը իրողություն դարձավ մեր սերնդի աչքի առաջ։ Պետականության կորստի, ուստի եւ բանակի բացակայության պատճառով մենք թանկ, շատ թանկին ենք վճարել միջնադարից մինչև 1915-ին, մինչև Սունգայիթ, Կիրովաբադ, Բաքու։ Հայոց բանակը մեր արժանապատվությունն է, հենց դա է, որ ոտքի հանեց մեր ժողովրդի բոլոր հատվածներին, մասնավորապես կամավորներին, որ պիտի հիմքն ու հարեսքը դառնային ապագա կանոնավոր բանակի։ Նրանցից շատերը իրենց երիտասարդ կյանքը դրեցին հայրենիքի և ազատության զոհասեղանին։ Հայոց բանակը իր ծնունդը նշանավորեց հաղթական համազարգերով, որոնց արդյունքը ազատագրված տարածքներն են։ Նաև կորուստներ ունեցավ հայկական բանակը ողջ ժողովուրդը։ Բարեկամներ, Հայաստանի Հանրապետության զինված ուժերն ու ստորաբաժանումները հուսալիորեն պաշտպանում են մեր հայրենիքի սահմանները, լիարժեքորեն կատարում հակառակորդի ռազմական պլաններին դիմակայելու պատասխանատու դերը։ Այսօր հայկական բանակը ոչ միայն կայացած է, այլև ԱՊՀ տարածքում այն եզակի միավորներից է, որը ծնվեց ռազմական գործողությունների ժամանակ և առնականացավ հենց պատերազմի մեջ։ Միևնույն ժամանակ ՄԱԿ-ի խաղաղապահ զորքերի կազմում մարտական ծառայություն են ստանում մոլորակի բոլոր արդյունավետ պայքարավտանգ կետերում։ Այսօր Հայաստանի Հանրապետության բոլոր եղբայրական պանտեոններում ննջում են մեր անմահացած հաջորդիները։ Եկեք չմոռանանք նրանց, հայցի գնանք նրանց շիրիմներին, հպարտանանք մեր ժողովրդի փառահեղ ծավակներով և ասենք նրանց, որ հիշում ենք իրենց։ Այսօրվա մեր հարգանքի թուրքը ուղղված է մեր կապանցի այն ազատամարտիկներին, ովքեր հարգով կատարեցին իրենց պարտքը և չհապաղեցին ոչ մի րոպե հայրենիքի պաշտպանության արժում։ Պատերազմի վերած արյան և արցունքների մեջ ծնված հայկական բանակը օրագործ զարգանում է և հզորանում։ Այսօր հայկական բանակը այն երկաթե երաշխիքն է, որ ապահովում է մեր գոյության ընթացքը և սառը ծնցուղ է ցանկացած ծախտելու արկածախնդրության դեմ։ Ծնունդը չնորավոր 21-ամյա հայկական բանակ, փառք հաղթանակած հայոց բանակին։ Միջոցառման նախաբանը նվիրված էր 6 զոհված ազատամարտիկի՝ Գագիկ Ալթունյան, Գարի Գրիգորյան, Ստանիսլավ Գայանյան, Գրիգոր Մնացականյան, Վահրամ Մարտիրոսյան, Սոս Աղասյան։ Նրանց կյանքին ու անցած մարտական ուղին ծանոթ են կապանցիները։ Նրանք 6-ն են այն 177-ից, ովքեր իրենց կյանքը չխնայեցին հանուն հայրենիքի։ Կառույցի նախագահ Ռաֆիկ Տոնոյանը հայտարարեց, որ այսուհետ իրենց բոլոր միջոցառումները սկսվելու են նույն նախաբանով։ Ասել է, թե ոչ ոք չի մոռացվել, ոչինչ չի մոռացվել խորագրով, մեծարվելու են բոլոր նրանք, ովքեր ավանդ են ունեցել հայրենիքի պաշտպանության գործում։ Մեր բանակը իր քայլերը կատարել է մարտի դաշտից, արցախյան ազատագրական պայքարի շարժման ընթացքում, որը 21 տարին նշվեց 3 օր առաջ, ամսի 27-ին, այդ շարժումը ոտքի հանեց մեր բոլոր ժողովրդին, թե Հայաստանի, թե Արցախ աշխարհի։ Մենք մարտի դաշտում գործել ենք շատ ընկերներ, և ինքնապաշտպանության ժամանակ մենք աշխատում ենք, որպեսզի մեր սահմանները, մեր գյուղացիները, մեր քաղաքացիները ապահով լինեն։
Վեց զոհված ազատամարտիկներ հետ մահու պարգևատրվեցին մայրական երախտագիտություն եւ փառապանց մարտիկ մեդալներով, իսկ մի խումբ ազատամարտիկներ էլ պարգևատրվեցին Զորավար Անդրանիկ, Հայոց Արծիվ, Վարդան Մամիկոնյան, Հայրենիքի Պաշտպան, Հայ-Ռուսական Կազակական Միավորման, Մայրական Երախտագիտություն եւ Պաշտպանության Նախարարության Ծովակալիսակով եւ Վազգեն Սարգսյան մեդալներով։ Միլիցիայի հատուկ ջոկատի միության կողմից Ռաֆիկ Տոնոյանն էլ պարգևատրվեց պատվոշքանշանով։ Փետրվարի 23-ը Ռուսաստանի Դաշնությունում նշվում է որպես Հայրենիքի Պաշտպանի օր։ 1922 թվականին այս օրը պաշտոնապես համարվել է Կարմիր բանակի օր։ Ավելի ուշ ԽՍՀՄ-ում տոնը նշվում էր որպես համաժողովրդական տոն, նվիրված խորհրդային բանակի կազմավորմանը։ ԽՍՀՄ-ի փլուզումից հետո այն անվանափոխվել է ու կոչվում է Հայրենիքի Պաշտպանի օր։ Ինչպես ԱՊՀ-ի շարք երկրներում, այնպես էլ Հայաստանում այդ օրը կազմակերպում են միջոցառումներ։ Անկախ այն հանգամանքից, որ 21 տարի է, ինչ Հայաստանը սեփական բանակ ունի և ավելի մեծ շուքով տոնում է հունվարի 28-ը, այնուամենայնիվ կան մարդիկ, որոնց համար փետրվարի 23-ը հանդիսանում է բոլոր այն տղամարդկանց օրը, ովքեր ծառայել կամ ծառայում են բանակում և այլ ուժային կառույցում։ Հայաստանի Հանրապետության Պաշտպանության նախարարի օգնական գեներալ լեյտենանտ Մուրադ Սարգսյանը խորհրդային բանակի ծնունդ է և անկախ ամեն ինչից փետրվարի 23-ը նրա համար չի դադարել տոն լինելուց։ Ես չէի կարող, ասենք, անտարբեր լինել այդ օրվանին, քանի որ այսօր միշտ խորհրդային միության ժամանակ ազգովին նշել ենք, քանի որ հարենական պատերազմում մենք ունեցել են սյունեցիները, զանգեզուրցիները ունեցել են զոհել, և իմ երկու եղբայրը զոհել են հարենական պատերազմում, ես իրանք չունեի տան նստելիք կամ ինչ-որ հանգիստ սրտով։ Ամեն տարի այսօրը ուրել որ լինի այցելում է հուշահամալիր և ծաղիկ դնում ինչպես մեծ հայրենականի, այնպես էլ արցախյան զոհերի հուշաքարերին։ Երեք ծաղիկ դնում եմ այդ եղբայրական, ասենք, հարենական պատերազմում զոհվածների հուշակոթով է, և իմ պարտքս է դա կատարենք, և ինչու չէ, մեր զոհված տղաները իրենք Հարենիքի պաշտպաններ, և այսօր ամեն Լենինգրադից բռնած մեջ հիմա և շարունակական ինձ շնորհավորում են, քանի որ մենք էլ ենք Հարենիքի պաշտպաններ, և միջին կյանքի վերջի ոնց ասում է շունչը, ես պիտի պաշտպանեմ իմ Հարենիքին և օգտակար լինեմ։ Մենք պիտի հիշենք, մենք որ չհիշենք, մեզ էլ չեն հիշելու, դա է ճշմարությունը, և ստեղ ազգային ոգի։ Իհարկե ես կցանկանայի, որ այսօր շատ մարդիկ լինեին, ես չգիտեմ ով է մեղավոր, բայց դա համարում եմ ճիշտ։ Կապանի զինկոմ Լեոնիդ Գրիգորյանը ևս ավանդույթի ուժով նշում է փետրվարի 23-ը։ Այստեղ ննջում են նրա մարտական ընկերներն ու զինվորները, սակայն դա ամենևին չի նշանակում, որ առիթ է անհրաժեշտ ազատամարտիկին այցելելու իր զոհված ընկերներին, իսկ փետրվարի 23-ը նախկինում նշում էին մեծ շուքով ու հանդիսությամբ, ասում է Լեոնիդ Գրիգորյանը։ Շատ փառավոր կերպով նշում էինք այս տոնը, քանի որ այն ժամանակ տոնը կոչվում էր սովետական բանակի և նավատորմի օրն էր, և ամբողջ սովետական միության ժողովուրդները տոնում էին այս տոնը որպես փառահեղ տոն։ Ճիշտ ասած, ես ունեմ մի կարգախոս, դա հետևյալն է, որ չկա ավելի բարձր պատիվ, քան ծառայել հայրենիքին։ Ես շատ հպարտ եմ, որ ծառայել եմ երկու բանակներում, առաջինը իմ մկրտությունը ես ստացել եմ սովետական բանակում, այնուհետև իրադրությունից ելնելով ես հրաժարվեցի ծառայությունը շարունակել սովետական բանակում, վերադարձա իմ հայրենի բանակի ստեղծմանը մասնակցեցի։ Ուրախ եմ, որ այսօր կամ կենթանի եմ, և իմ մեջ այս պարտավորվածությունը, պարտավորվածության զգացմունքը միշտ էլ կա, որ պետք է խոնարհվել այն մարդկանց առջև, ովքեր չտեսան այսօրվա այս
վեցիկ խաղաղությունը, արևի ջերմությունը չեն կարողանում ընկալել, կլանել։ Ուղղակի ես շնորհավորում եմ այս տոնի կապակցությամբ նրանց բոլորին, ովքեր ծառայել են սովետական բանակում։ Եվ իրականում այսօր մեր բանակը համարյա նույն, ուրեմն, ձևով է դաստիարակվում, նույն ձևով է կառավարվում, ինչ որ մենք մկրտվել ենք սովետական բանակում։ Մի խոսքով հպարտ ենք նրա համար, որ մենք կարողացանք արդեն պատրաստի սպաներով կարողացանք վերադառնալ հայրենիք, ստեղծել մեր բանակը, և ինչու՞ չէ, ամենամեծ հպարտությունը, որ մենք հաղթանակով դուրս եկանք արցախյան պատերազմ։ Փառք մեր բոլոր զոհվածներին, թե հայրենական պատերազմում, թե արցախյան պատերազմում և ընդհանրապես, և փառք այն տղաներին, ովքեր ճիշտ կատարեցին հրամանատարի հրամանը։ Յուրաքանչյուր հրամանատար մարտից առաջ հրամայում է իր զինվորներին ոչ մեկին չզոհվել, ոչ մեկին չվիրավորել։ Գեներալ լեյտենանտը բավականին հուզվեց, երբ նկատեց, որ իրենցից բացի այդ օրը ոչ ոք չէր այցելել հուշահամալիր, նա համոզված է, հենց այդ բնույթի միջոցառումներն են մատաղ սերնդի մեջ հայրենասիրություն արթնացնում։ Ինչև էլ խորհրդային բանակ ներգրավության ընթացքում ապրեց ինչպես դժվարին, այնպես էլ փառավոր ժամանակներ։ Փետրվարի 23-ին մեկնարկել է դպրոցականների առարկայական օլիմպիադայի մարզային փուլը։ Այն անցկացվում է մարզկենտրոնում և տևելու է մինչև մարտի 14-ը։ Յուրաքանչյուր օր մեկ օլիմպիադա է լինելու։ Այսօրվա օլիմպիադային մասնակցում են 52 աշակերտներ մարզի բոլոր տարածաշրջաններից։ Մարզի դպրոցներից շուրջ 600 աշակերտ է մասնակցում օլիմպիադայի մարզային փուլին։ Նրանց տեղափոխման, սննդի և մյուս կազմակերպական հարցերը հոգացել է Սյունիքի մարզպետ Սուրիկ Խաչատրյանը։ Իսկ ընթացիկ խնդիրներ չկան, ասաց մարզի կրթության ոլորտի համարմեկ պատասխանատուն։ Ապահովված է Սյունիքի մարզպետի կողմից տրանսպորտային միջոցներով, Գորիսի Ցիսիանից Մեղրուց երեխաներին հասցնում են Կապան, սննդի հարցերը լուծված նորից պարոն Խաչատրյանի նախաձեռնությամբ։ Կազմակերպական առումով որևէ խնդիր չեմ տեսնում, ժամանակին բազմացվել են հարցաթերթերը, բաժանվել են աշակերտներին, որևէ խնդիր չկա։ Պարզապես 54 հոգի էին հայտագրված, 2 հոգի հիվանդության պատճառով չեն մասնակցում, մեկը Գորիսից, մեկը Մեղրից։ Օլիմպիական առաջին առարկան հայոց լեզուն էր, որին հայտ ներկայացրած 54 աշակերտից մասնակցեց 52-ը։ Ստուգատեսից հազիվ 1 ժամ էր անցել, երբ Ալեն Սարգսյանը հանձնեց աշխատանքն ու դուրս եկավ։ Տղան սովորում է Սյունիքի գյուղական դպրոցի 9-րդ դասարանում։ Առաջինն եմ դուրս եկել, գրել եմ, շատ հարցերին պատասխանել եմ, բայց մի քանի հարց չեմ իմացել, չեմ հասկացել, չեմ գրել։ Շահադրությունը հեշտ շահադրություն էր, արվեստի մասին գրել եմ։ Դպրոցական ծրագրով էին, բայց էլի որ պետք էր հին դասերը կրկնել, հասկանալ նորից։ Մի քանի րոպեից դուրս եկան նաև Անետա Սարգսյանն ու Ռազմիկ Սարգսյանը, վերջիններս համապատասխանաբար Կապանի համար 2 ավակ և Մեղրու համար 2 դպրոցներից են։ Քաղաքային փուլի համեմատ ավելի դժվար էր և հնարավորությունների չափով մեկ ու կես ժամ նստել եմ։ Արևելահայերենից արևմտահայերեն թարգման էր բառերը, համեմատաբար բարդ էր մնացածից, մյուս բոլոր վարժություններից գոնե մասամբ ինչ-որ բան գրել եմ։ Իսկ այսօր արդեն աշակերտները մասնակցեցին ֆիզիկայի օլիմպիադային։ Նշենք, որ մարզից դպրոցականների առարկայական օլիմպիադայի հանրապետական փուլին մասնակցելու է միայն 8 աշակերտ։ Ստուգող հանձնաժողովները գալու են ստուգման ժամանակ, հիմա հսկում են դպրոցի տնօրեններ, ոչ մասնագետ տնօրեններ, տետրերը գաղտնագրված են, ստուգելուց հետո կգաղտնազերծվեն և պարզ կդառնան այն 8 հաղթողները, ովքեր պետք է մասնակցեն հանրապետական եզրափակիչ օլիմպիադային։ Առավելագույն միավոր հավաքածները, այսինքն մեզ տրված է կոնկրետ հայոց լեզվից 8 տեղ Երևանի օլիմպիադային Երևանում մասնակցելու համար։ Օլիմպիադայի մարզային անցուդարձին դեռ կանդրադառնանք։